Հարգելի գործընկերներ, բոլորիդ ներկայացնում։ Պարոն Առաքելյան, ո՞ւր եք գնում։ Ո՞ւր եք գնում։ Ոչ, կանգնեք, ձեր ապօրինի որոշման պատասխանը տվեք։ Ես ձեզ դատարանում, պարոն Առաքելյան, մեկ անգամ ինձ հավատարմագրումից զրկելու մասին հաղթել եմ։ Մանիպուլացնում եք։ Ոչ, եկեք գնանք, օրենքը բերեմ, վճիռը ձեզ Դուք առաջի ատյանի դատարանի Դուք Ալեն Սիմոնյանի կամակատարն եք, պարոն Առաքելյան։ Դուք առաջի ատյանի դատարանի որոշումը դա դեռ հաղթանակ չի, օրենքի ուժի մեջ մտած չի։ Հա, լավ, վերաքննիչում եք բողոքարկել, փրփուրներից եք կախվել, պարոն Առաքելյան։ Խնդրում եմ լքել տարածքը։ Պարոն Առաքելյան, դուք չեք կարող մեզ դրդել շենք մտնելուց, դուք մեզ ապօրինի հավատարմագրումից եք զրկել։ Ոչ, հարգելի ԲՀԿ աշխատողներ, Հասկացա, հասկացա, առանց ձեռքերի։ Պարոն Մանուկյան, լսում եմ ինձ։ Պարոն Մանուկյան, Թույլ տվեք մեր գործընկերներին շատ կարճ պարզաբանել։ Կարգի։ Պարոն Առաքելյան, ձեր պարտականությունների մասին դատարանը որոշում է կայացրել։ Պարոն Մանուկյանը կուղեկցի ձեզ, շնորհակալություն։ Պարոն Մանուկյանը կուղեկցի, իսկ մենք ձեզ հետ կհանդիպենք դատարանում, որովհետև դուք ապօրինի մեզ զրկել եք հավատարմագրումից, դա դատարանը կորոշի, դատարանը կորոշի։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե Ալեն Սիմոնյանը քաղաքացին ինչպես պնդում էր, թքեց քաղաքացու վրա, ձեռքերը ոլորել տվեց, պատասխանատվության չի ենթարկվեց, այս դեպքում պատասխանատվության ենթարկվեց։ Այդ թվում և պարոն Կոնջորյանի ենթադրյալ բնակարանի կոռուպցիոն դրսևորումը իր կոկորդին է մնալու։ Կհանդիպենք։ Ինչ է եղել առաջի ատյանում, չենք կարող, Ժողովուրդ ջան, այս հարցազրույցը, կներեք, Քնարան Մանուկյանը մի անգամ է հայտով է մտել ազգային ժողով։ Բացատրեք դրսում։ Դուք կբացատրեք։ Կամ պարոն Մանուկյան, խնդրում եմ ձեր սենյակում թող պարզաբանեք։ Ձեր սենյակում Ինչ եք խառնվել իրար։ Ձեր թույլտվությամբ, ճանապարհը բացեք մի հատ։